Օրերս ոստիկանության Երևան քաղաքի վետերանների խորհրդի նախաձեռնությամբ «Կյանքս հայրենիքիս, հոգիս Աստծուն, պատիվս ինձ» խորագրով հայրենիքի պաշտպանության և ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված ոստիկանության աշխատակիցների հիշատակին նվիրված մշակութային միջոցառումներ կազմակերպվեցին։ Այդ համատեքստում վերջին միջոցառումը, որը ֆուտբոլային հուշամրցաշար էր, վետերանները նախաձեռնել էին Դինամո մարզահամալիրում։ Ֆուտբոլային առաջնությանը մասնակցում էին ոստիկանության վետերանների, ոստիկանության կրթահամալիրի և Երևան քաղաքի վարչության թիմերը։ Երրորդյա պայքարում հուշամրցաշարի հաղթող ճանաչվեց ոստիկանության կրթահամալիրի հավաքականը։ Երկրորդ տեղում վետերաններն էին։ Մրցումներն ամփոփելուց հետո մասնակից թիմերը պարգևատրվեցին Հանրապետական վետերանների խորհուրդ հասարակական կազմակերպության գավաթներով։